Ես ձեզ 2017 թվականի հետ կապված մի դեպք կպատմեմ, որ համացանցում մինչև հիմա կա եւ ջնջված չէ այդ տեսանյութերը, որ ինքը այցելություն էր կատարել Լոս Անջելես եւ այնտեղ եկեղեցու մեջ ժողովուրդը բացականչում էր, որ դժոխք ես գնալու սատանա։ Այդ ժամանակ, տեսեք, հիմա ամեն ինչ անում են, որ իր հեռացվելը կամ իր ոչ լեգիտիմ լինելը կապեն վարչապետի անձի հետ, բայց 2017 թվականին վարչապետը ինքը դեռ ընդդիմադիր, ուրեմն պատգամավոր էր եւ եկեղեցու հետ կապված դեռ իր կարծիքները երբևէ չէր արտահայտել, բայց արդեն իսկ 2017 թվականին նրան Ամերիկայի Միացյալ Նահանգներում մերժում էին։ Նրան մերժել են նաեւ Շվեյցարիայում, Բուլղարիայում, այսինքն այն, որ ինքը մերժված է եղել Եվրոպայում եւ նաեւ այլ երկրներում կամ քաղաքներում, սա նորություն չէ, այսինքն այս տարիների ընթացքում խնդիրները եկեղեցու մեջ եղել են մինչեւ այս իշխանության լինելը։ Հետևաբար թող չփորձեն, հա, այս կերպ քողարկվել, որ ժամանակի իշխանությունները իրենց հետ ունեն խնդիրներ։ Իրենք առաջին խնդիրը ունեն իրենց ժողովրդի հետ, ունեն իրենց համայնքի հետ, եւ համայնքը ժամանակ առ ժամանակ դրա մասին խոսել ու արձագանքել է, բարձրաձայնել է։